Երբևէ մտածել եք, թե ինչու է հայոց եկեղեցին Վարդանանց տոնը նշում Մեծ պահքից առաջ։ Այս հարցում եկեղեցին առաջնորդվում է ոչ թե պատմական իրադարձության, այլ տոնածիսական տրամաբանությամբ։ 14-րդ դարից մինչև այսօր մեր եկեղեցում Վարդանանց տոնը նշվում է բուն Բարեկենդանին նախորդող հինգշաբթի օրը։ Ծիսական տեսանկյունից մայիսը կարող էր համընկնել հինանց շրջանին, այսինքն Զատկից մինչև Հոգեգալուստ, երբ սրբոց տոներ չկան։ Մեծ պահքն ինքնաքննության և ապաշխարության շրջան է, հոգևոր պատերազմ, երբ ամեն քրիստոնյա պետք է իր համար ընտրություն կատարի՝ գնալ Վարդանանց քաջերի նման ինքնությունը պահպանելու, հավատքը զորացնելու ճանապարհով, թե ընտրել դավաճանության, հարմարվողականության ուղին։ Եկեք Մեծ պահքից առաջ զորանանք Սրբոց Ղևոնդյանց քահանաների նվիրումով և Վարդանանց քաջերի արիությամբ։